Երբ 1988 թվականի մայիսի 21-ին Մոսկվան հեռացրեց Կարեն Դեմիրճյանին հայկական կոմունիստական կուսակցության ղեկավար պաշտոնից, ոչ ոք հենց սկզբից չկարողացավ կանխագուշակել, թե որքան դաժան պատժի գին էր սա նրա համար, ով փոխարինելու էր նրան։ Սուրեն Հարությունյանի անունը հնչեց մի պահի համար, որպես տեխնիկական լուծում, որպես մարդ, ում պետք էր լցնել այն դատարկ տարածքը, որտեղ մի 2 ամիս շարունակ բոցավառվող հրապարակային բողոքները պահանջում էին պատասխաններ։ Դեմիրճյանը կառուցել էր իր կարիերան կենտրոնի հետ անխախտ կապի վրա։ Նա գիտեր, թե ինչպես դառնալ անփոխարինելի, ինչպես երկար տարիներ պահել կայունությունը, հավատարմության երդումները հանձնել եւ վերցնել նրանցից անսահման իշխանություն հենց այնտեղ, իր երկրում։ Սուրենը գալիս էր մի այլ գործակերպակցությունից։ Նա աշխատել էր Դեմիրճյանի համակարգում, տեսել էր, թե ինչպես են խաղերը խաղացվում Մոսկվայի աչքերի առջև, սակայն չէր եղել այն թիրախը, որ երբևէ համարձակվում էր ամբողջությամբ հարցականի տակ դնել համակարգի մեխանիկան։ Դեռևս 1939 թվականին Թբիլիսիում ծնված, նա մեծացել էր խորհրդային համակարգի լիակատար ամբողջականության մթնոլորտում։ Երևանի անասնաբուծական ինստիտուտը նա ավարտել էր վաղ երիտասարդության տարիներին, երազանք ունենալով գործնականի աշխատանքի մասին, սակայն գրեթե անմիջապես քաշվել էր կուսակցական համակարգի ներքին մեխանիկայի մեջ։ Նրա կարիերայի սկզբնական շրջաններում չի կար նշաններ որևէ քաղաքական հավակնության կամ անկախ մտածողության։ Նրա կերպարը ձևավորվեց կուսակցական կառույցների լաբիրինթոսում, որտեղ հպանցիկ էր ցանկացած հիշողություն անհնազանդության մասին։ 1967 թվականին նրան առաջին անգամ նշանակեցին քարտուղար, հենց այն երիտասարդության լենինյան կոմունիստական կազմակերպության մի շարքում, որտեղ բոլորը սովորում էին նույն լեզուն՝ իշխանության լեզուն։ Եթե դու ուզում էիր մնալ ներսում, պետք էր լռել ճիշտ հարցերի դիմաց, ծափահարել ճիշտ պահանջների համար եւ երբևէ չմտածել, որ համակարգի պարտադրանքը կարող է հակասել քո անձնական համոզմունքին։ Սուրենը անցավ այս դասընթացը անխոչնդոտ։ Նրա առաջին քայլերում հստակ երևում էր այն հմտությունը, որով նա կարող էր հարմարվել կուսակցական պահանջներին, անկախ նրանից, թե ինչպիսի գնով դա թույլ էր տալիս։ Հավակնությունները մեծանում էին։ 1970 թվականից մինչև 1978 թվականը նրա գործառույթները ընդլայնվեցին այնպես, որ նա արդեն առաջին քարտուղարի պաշտոնում գտնվեց։ ՀԱԼԿՄ կենտրոնական կոմիտեում։ Այդ շրջանը նրան տվեց կայուն հեղինակություն, որպես վարչական գործիքի արմատավորված մասնիկի, ով արդեն սովորել էր ամեն բան նախատեսել եւ զերծ մնալ ակնթարթային սխալներից։ Նա չէր կրում ռիսկը, որը կարող էր վտանգի տակ դնել նրա կերպարը։ Բայց դա էլ անաղարտությունը, որով նա շարժվում էր արագ վեր, խիստ ճնշված, բայց կանխատեսելի։ Մոսկվան աղմկոտ էր 1970-ականների վերջերին։ Արևմտյան բերքը նոր գաղափարներով, հեռուստացույցային հեղափոխություններով եւ որ նրա հավատարմությունը գնահատված է։ Նա պետք է աշխատեր ԽՄԿԿ կենտրոնական կոմիտեի ապարատում, այնտեղը, որտեղ իրական որոշումները ընդունվում էին։ 8 տարի 1978-ից 1986-ը Սուրենը տեսավ, թե ինչպիսին է կենտրոնական իշխանությունը, ինչպես է կառուցվում միասնական հարիսխը այն մարդկանց վրա, ովքեր չեն համարձակվում մտածել դրսից։ Այդ տարիներին Սուրեն Հարությունյանը սովորեց ընդունելու, որ անհատական կարծիքը չի կարող գտնվել համակարգի կարգի դարքի դեմ։ Նրա համար դա էր գործելակերպի իմաստը։ Եթե կենտրոնը պահանջում էր ստորագրություն ինչ-որ հարցում, նա ստորագրում էր։ Եթե Մոսկվան հրահանգ էր տալիս կազմակերպել ինչ-որ համաժողով կամ պաշտոնական հանդես, նա անում էր այդ առանց դժվարության։ Նրան չէր պետք տեսնել կամ լսել կողմերի խոսքը, որովհետև խոսքը միայն մեկից էր գալու՝ վերևից։ Սուրենը ստացավ փորձ դատախազի, ով հարցաքննում է, բայց երբեք չի մտածում, թե արդյոք մեղավորը իրավացի է։ Սակայն անկայունությունը, որ սկսեց բռնկվել Մոսկվայում Գորբաչովի օրերին, սպառեց Սուրենի մեկնաբանությունները։ Պերեստրոյկան, գլասնոստը։ Դրանք հնչեցին որպես առաջադրանքներ, որոնք պետք էր կատարել, բայց որոնց մեկնաբանությունը հանգրվաններում էլ հաճախ հարցականների տակ էր մնում։ Մոսկվան ասում էր լինելու ավելի բաց, բայց ուղղակիորեն չէր հանձնարարում, թե որքան բաց։ Այս փխրուն աղմուկը բերեց նոր ճգնաժամեր, նաև այնտեղ, որտեղ նախկինում ամեն ինչ հստակ թվում էր։ 1986 թվականին Սուրենը վերադարձավ Երևան։ Նրան նշանակեցին մինիստրների խորհրդի նախագահի առաջին տեղակալ։ Դա նշանակում էր, որ նա կատարում է իշխանական գործառույթները միայն Կարեն Դեմիրճյանից մի քայլ ետ։ Դեմիրճյանը միշտ եղել է խաղացող, ով ճանաչում էր առավելագույն ազդեցությունը ունենալու միջոցները։ Սուրենը չուներ նրա աստղախումբը։ 1987 թվականի վերջում
աստիճանաբար սկսեցին առաջացնել դրսևորումներ Ղարաբաղում։ Այս հարցի պատմական արմատները տարածվում էին տասնամյակների խորքը։ Դեռևս Ստալինի հրամանագրին, որով Լեռնային Ղարաբաղը, հայաշնոր շրջանը, զուգահեռ դրվեց Ադրբեջանի կազմի մեջ։ Տասնամյակներ շարունակ այս խնդիրը չի կարգավորվել, քանի որ կենտրոնը միշտ մերժել է։ Բայց գլասնոստի պայմաններում մարդիկ սկսեցին խոսել բարձր։ Միությունները, հավաքները, վերլուծություններ, նախկինում պարզապես չկայացած ձևաչափերում։ Սկսեցին սրվել հարցեր, որոնք երկար տարիներ լռության տակ էին պահվել։ Մոսկվան փորձեց անտեսել, քանի որ Գորբաչովի համակարգում փոփոխվում էր կենտրոնացվածությունը։ Սակայն Երևանում և Ստեփանակերտում ճնշումը մեծանում էր։ 1988 թվականի սկզբին հայտնվեցին անհատներ, ովքեր համարձակվեցին բարձրաձայնել կրակողին։ Փետրվարի 20-ին Լեռնային Ղարաբաղի ավտոնոմ մարզի խորհուրդը քվեարկեց Հայաստանին միանալու հարցում։ Այս քվեարկությունը գաղտնի չէր, և լուրը ափեր բերելուց կրակ վառեց Երևանում։ Հազարավոր մարդիկ ներկայացան օպերայի հրապարակում, պահանջելով կենտրոնից ճանաչելի որոշում։ Մինչ Մոսկվան փորձում էր ժամանակ ձեռք բերել, համակարգային ներքին ճնշումը ավելացավ Հայաստանում։ Պահանջները հստակ էին՝ միացում, տարածքային արդարություն, ազգային հարցի վերադարձ։ Դեմիրճյանը, ով տասնամյակներ շարունակ գիտեր, թե ինչպես խնայել Բագրատաշենները և ոչ վիճարկել կենտրոնը, այս անգամ արդեն անկարող էր կառավարել իրավիճակը։ Մոսկվան կարող էր երկու ճանապարհ ընտրել։ Առաջինը՝ ընդունել ժողովրդի պահանջը և միացնել Լեռնային Ղարաբաղը Հայաստանին։ Երկրորդը՝ ճնշել ցույցերը, պահպանել վիճակագրական կարգը և կենտրոնացված հսկողությունը։ Գորբաչովը, որը դեռևս հավատում էր պերեստրոյկայի հնարավորություններին, ընտրեց երկրորդը։ Նա չկարողացավ հասկանալ, որ համակարգը արդեն սկսել է խախտվել։ Փետրվարի վերջից մինչև մայիս հրապարակում ճնշումը թեթևությամբ չէր նվազում։ Ստեփանակերտում նույնպես հավաքներ էին, հայոց մեծամասնության պատկանելի, ովքեր տասնամյակներ ապրել էին Բաքվի նենգությունների հսկողության տակ։ Դեմիրճյանը ուներ միջոցներ հպատակության, բայց չկար ունակություն ըմբոշխնել շարժումը։ Մոսկվան ուներ ժամանակ մի քանի շաբաթ։ Մարտի վերջում Մոսկվայում Գերագույն խորհրդի նստաշրջանը որոշեց, որ Ղարաբաղի հարցը չի կարող վերացվել միանում նշանակելուց։ Այդ մերժումը հեռարվառեց նոր բողոքները, բայց որոշիչ ցնցումը եղավ Սումգայիթը։ Ադրբեջանում հայերի նկատմամբ կազմակերպվեցին ջարդին ջարդեր, որոնք տեղի ունեցան փետրվարի վերջին և մարտի սկզբին։ Համակարգային անկարգության պայմաններում, երբ իշխանությունը չի վերահսկում իր անվտանգության ներկայացուցիչներին, մարդկանց սպանում են փողոցներում։ Մոսկվան փորձեց այս հարցի լուրը թարգմանել, բայց համացանցը դեռ չկար, հաղորդակցությունն ավելի դանդաղ էր։ Սակայն Երևանում բոլորը լսեցին։ Սումգայիթի ողբերգությունը դարձավ ծանր սնդուկի հեռուստատեսված խորհրդանիշ Ղարաբաղյան շարժման համար։ Մինչ կենտրոնը լուր մնում էր, հայերը սկսեցին պահանջել ոչ միայն միացում, այլև պաշտպանություն, հենց այդ Մոսկվայից, որն իբր պետք է պաշտպաներ իր քաղաքացիներին։ Դեմիրճյանը կորցրեց վստահությունը վերևի շարքերում։ Գորբաչովը և նրա թիմը գիտեին, որ կուսակցական առաջնորդը Երևանում արդեն չի կարող անել այն, ինչ պետք է անեն կենտրոնը։ Մայիսի 21-ին Մոսկվան որոշեց։ Կարեն Դեմիրճյանը հեռացվեց Հայկական կոմունիստական կուսակցության առաջին քարտուղարի պաշտոնից։ Նրա փոխարեն նշանակվեց Սուրեն Հարությունյանը, մի մարդ, ով տարիներ անցկացրել էր Մոսկվայի ապարատում, տեսել էր կենտրոնի խաղերի պարզությունը և գիտեր, թե որքան դժվար է հակասել նրան։ Երբ Սուրենը լսեց, որ նա այժմ պետք է առաջնորդի Հայաստանի կուսակցությունը, նրա առջև հարց կանգնեց։ Այս դեպքում նա պետք է ընտրեր ավելի մոտ լինել ժողովրդին, թե ավելի հավատարիմ մնալ կենտրոնին։ Դեմիրճյանը կարողացել էր երկար տարիներ կամուրջ լինել երկուսի միջև։ Սակայն այդ հավասարակշռությունը ավելի իրական չէր 1988 թվականին։ Եթե Սուրենը ընտրեր Մոսկվայի ուղին, նա կարող էր ճնշել շարժումը, բայց կորցնել ազգային հեղինակությունը։ Եթե նա կողմ կանգներ ժողովրդային պահանջին, Մոսկվան կարող էր նրան համարել բողոքարկու, և նրա կարիերան վերջանար փայտի վրա։ Այս որոշումը նա ստիպված էր կայացնել միայն մի քանի օրվա ընթացքում։ Մայիսի 28-ին, ճիշտ մեկ շաբաթ անց, պաշտոնում նշանակվելուց հետո, Սուրենը թույլատրեց, որ օպերայի հրապարակում բարձրացվի առաջին Հայաստանի Հանրապետության դրոշը։ Եռագույն դրոշը, կարմիր, կապույտ, նարնջագույն, որը խորհրդապետական համակարգում արգելված էր ողջ 20 տարիներ, այժմ կողմնակիցներին հայտնում էր, որ ինչ-որ բան փոխվել է։
Այս գործողությունը Սուրենի կողմից էր մի խաղային քայլ։ Դա չէր նշանակում, որ նա լիովին հրաժարվել է Մոսկվայից, բայց էր ազդանշան, որ նա չի մերժում ժողովուրդը։ Այդպիսով նա փորձեց հարթել իր դիրքը երկու կողմերի միջև, մնալով միաժամանակ հանդուրժելի Մոսկվայի համար եւ ոչ միանգամայն վախկոտ Երևանի համար։ Սակայն այդ նուրբ հավասարակշռությունը չէր կարող երկար պահվել։ Հրապարակային հավաքները չէին նվազում։ Ուսանողական գործադուլները, նստացույցերը, քաղաքացիական անհնազանդությունը երևում էին գրեթե ամեն օր։ Ղարաբաղի կոմիտեի անդամներ, բանտարկիչ, գրող Լևոն Տեր-Պետրոսյանը, ձևավորողներ, որոնք այժմ ամեն օր ելույթներ էին ունենում, եւ իրենց խոսքերը արձագանքում էր հազարավոր մարդկանց։ Սուրենը չէր կարող կանխել նրանց դեմ ռազմավարություն, քանի որ նրանց ավելի շատ էր ժողովուրդը, քան նրա արդեն թուլացած կուսակցական համակարգը։ Մոսկվան փորձում էր վերահսկել իրավիճակը, առաջարկելով տարբեր քաղաքական արդյունավետ միջամտություններ, բայց ամեն անգամ կախված էր, թե որքան արագ պետք է արձագանքել։ Գորբաչովը հրապարակային հրապարակներով արտահայտեց, որ գոնե մի քանի տարի պետք է սպասել իրավիճակի կայունացմանը։ Ղարաբաղի կոմիտեի անդամներին Մոսկվան պահում էր դա որպես սպառնալիք, բայց նրանք չէին պահանջում անհետաձգելի լուծումներ։ Սուրենը մնում էր միջև։ Մոսկվայի պահանջը զսպել ժողովրդային անկայունությունը եւ հավակնությանը հասկանալ ազգային զգացումները։ Ամառը լարվածությունը ամրացավ։ Հունիսին տեղի ունեցավ դեպք, որը հենց պետք է ցույց տար, թե որքան թույլ էր համակարգը։ Խորհրդային բանակի ստորաբաժանումը փորձեց հսկողություն սահմանել Զվարթնոց օդանավակայանի վրա։ Մարդկանց միջև եւ զինվորների միջև բախումներ առաջացան։ Հույզերը բարձր էին։ Մի ուսանող մահացավ։ Այդ արյունաթափված գործողությունը տարածեց անվստահությունը կենտրոնի հանդեպ։ Հենց խորհրդային իշխանության համակարգը, որը պատահական քաղաքացիներին պիտի պաշտպաներ, այժմ դարձել էր սպառնալիք նրանց համար։ Սուրենը չկարողացավ կանխել Զվարթնոց դեպքերը։ Նա չէր հրամայել այդ գործողությունը, քանի որ ռազմական հրամանատարությունը գործում էր անմիջապես Մոսկվայի կողմից։ Բայց որպես առաջնորդ, նա ստիպված էր ապրել այդ պատասխանատվությունը։ Հրապարակները վատանում էին, եւ նրա անձնական վարկը նվազում էր։ Մոսկվան պահանջում էր կարգ, ժողովուրդը՝ արդարություն։ Սուրենը չկարողանում էր տրամադրել երկուսը միասին։ Հոկտեմբերին տեղի ունեցավ նոր աղետ։ Սպիտակի երկրաշարժը, որը հիմնված էր դեկտեմբերի 7-ին, ոչնչացրեց ամբողջ քաղաքներ եւ գյուղեր, սպանեց տասնյակ հազարավոր մարդկանց։ Սուրենը մասնակցեց փրկարարական գործողություններին, բայց Մոսկվան դարձյալ արձագանքեց բարձրությունից, մի քանի օր հետաձգելով կենտրոնի ամբողջ ուշադրությունը Հայաստանի վրա։ Երբ Գորբաչովը եկավ Հայաստան, նա հանդիպեց երկրաշարժի տուժածներին, բայց միաժամանակ նշանակված ուներ նաև համազգային շարժման ակտիվիստներին, Ղարաբաղի կոմիտեի անդամներին։ Հենց նույն ժամանակաշրջանում Մոսկվան որոշեց ձերբակալել նրանց։ Դեկտեմբերին հենց երկրաշարժից հետո մի քանի կոմիտեի անդամներ ձերբակալվեցին եւ ուղարկվեցին Մոսկվա, բանտ։ Սուրենի համար այդ որոշումը էր առանձին հարցական։ Նա դեռ էր պաշտոն պահել, բայց իր կուսակցական համակարգը գործնականում անկարող էր հսկողություն ապահովել իրավիճակի վրա։ Մոսկվան այլևս չէր վերահսկում Երևանը, եւ Երևանը չէր վերահսկում հրապարակները։ Ճնշման ուժը բավարար չէր։ Ամեն փորձ զսպելու համար ոչինչ չարավ, միայն ավելի խորացրեց անվստահությունը։ 1989 թվականին Հայաստանում քաղաքական դինամիկան ավելի անկայուն դարձավ։ Ղարաբաղի կոմիտեի անդամները 5 ամիս բանտում անցկացրեցին, բայց այդ ստեղծեց նրանց հետագայական հեղինակությունը։ Երբ նրանք ազատ արձակվեցին մայիսին, նրանք վերադարձան հերոսների կարգավիճակով։ Միտինգները շարունակվեցին։ Սուրենը փորձեց միջանկյալ լուծումներ առաջարկել, իբր համագործակցություն զարգացնելով Գերագույն խորհրդի հետ, բայց ժողովուրդը չէր շահագրգռված ձևական գործիքներում, նրանք ուզում էին արդյունք։ Ամառը սկսեցին նոր ընտրություններ ԽՍՀՄ ժողովրդական падգամավորների համար։ Հայաստանում ընտրությունները դարձան դաշտ, որտեղ Ղարաբաղի կոմիտեի հենարանները կամ նրանց կողմնակիցները հաղթեցին անհագ թվով պաշտոններ։ Կուսակցական համակարգի թեկնածուները կորցրեցին։ Սուրենը տեսավ, որ պատմական հիերարխիան փոխվում է։ Նա չէր կարող ընդունել, որ նրա հավատարմությունը կենտրոնին այժմ նշանակում էր արդեն քաղաքական մեկուսացում։ Նոյեմբերի վերջին Գերագույն խորհրդի արտահերթ նիստ էր կանչվել։ Պատգամավորները պահանջում էին քննարկել կոնստիտուցիոն հարցեր, որոնք Մոսկվան փոխանցել էր որպես պարտադիր։ Բայց Հայաստանի պատգամավորները մերժեցին։ Նրանք չընդունեցին ԽՍՀՄ սահմանադրության փոփոխությունները, քանի որ համարում էին դրանք հակաժողովրդավարական։
Այս վերլուծությունն է ցույց տալիս, որ Հայաստանը սկսեց գործել որպես իշխանական կենտրոն, որը տարբեր խոսքով ունի քան Մոսկվան։ Սուրենը չէր կարող արգելել այս հանգամանքը, քանի որ իր համակարգը արդեն էական էր կորցրել լեգիտիմությունը։ 1990 թվականի ավելի մեծ քաղաքական խախտումներ առաջացան։ Մայիսին նոր պատգամավորական ընտրություններ տեղի ունեցան Հայաստանի Գերագույն խորհրդում։ Այս ընտրություններում հայոց համազգային շարժումը հաղթեց հարաբերական մեծամասնությամբ։ Պատգամավորների ընտրությունները նշանակում էր, որ կուսակցական համակարգը արդեն չի կարող վերահսկել Հայաստանը։ Սուրենը գիտեր, որ նրա պաշտոնը այլևս նշանակություն չունի։ Ապրիլի 5-ին Մոսկվան որոշեց փոխել առաջնորդությունը։ Սուրեն Հարությունյանը հեռացվեց։ Նրա փոխարեն նշանակվեց Վլադիմիր Մովսիսյանը։ Սուրենը այս հարցում նույնպես չափազանց գիտեր, որ նա այլևս հեռու կանգ չունի հասարակության կամ կենտրոնի համար։ Նա կորցրել էր երկուսի վստահությունը։ Մոսկվան չէր կարող աջակցել նրան, քանի որ նա չկարողացավ պաշտպանել համակարգը։ Հայաստանը չէր կարող հարգել նրան, քանի որ նա երբեք չկանգնեց հստակ ժողովրդային շարժման կողքին։ Պաշտոնից հեռանալուց հետո Սուրենը անցավ դիվանագիտական աշխատանքի։ Մոսկվան նրա վաստակը գնահատեց, տալով նրան պաշտոններ դիվանագիտական ներկայացուցչությունում։ 1990 թվականից 1991 թվականը նա աշխատեց ԽՍՀՄ համակարգում։ Երբ Սովետական միությունը փլվեց, նա շարունակեց իր կարիերան Ռուսաստանի արտգործնախարարության համակարգում։ 1991 թվականից 1999 թվականը աշխատեց Ռուսաստանի դիվանագետների շարքում, հեռու Հայաստանից։ Նրա պատասխանատվություն Հայաստանում արդեն պատմություն էր։ Նա որոշել էր հավատարիմ մնալ կենտրոնին, թեկուզ գնով, որը նշանակում էր ազգային դավանանքի կորուստ։ Երբ նա 1999-ից մինչև 2006 թվականներին վերադարձավ Հայաստանի հետ աշխատելուն, որպես Հայաստանի Հանրապետության դեսպան Բելարուսում, նա արդեն էր տարիքում և հեռու այն շարժումների հուզախառնություններից, որոնք նա չկարողացավ հասկանալ։ Նրա դեմքը մարդկանց հիշողության մեջ խավարում էր, քանի որ նա երբեք չդարձավ խորհրդանշում։ Նա միշտ մնում էր այն մարդը, ով ընտրեց կենտրոնի կանոնները, վստահելով, որ հավատարմությունը պատկառախտ է բոլորը պահպանելու համար։ Բայց 1988 թվականի Հայաստանը այլևս չէր այն Հայաստանը, որը պիտի հնազանդեր Մոսկվային անխնդիր։ Հասարակությունը սկսել էր զգալ հզորություն, և Սուրենի ընտրությունը, մնալ կենտրոնի համառություններին, արդեն չէր կարող զսպել այն իրավիճակը, որում նա գտնվում էր։ Նրա պաշտոնը սահմանափակվեց միայն 2 տարով, բայց այդ 2 տարիներում նա տեսավ, թե ինչպես է համակարգը խախտվում, և ինքը դարձավ այն մարդը, ով չկարողացավ կանխել այդ խախտումները։ Երբ նա մահացավ 2019 թվականին Մոսկվայում, նրա հիշատակը մնաց որպես տեխնիկական առաջնորդի, ով էր պետական մեքենայի մասնիկ, բայց երբեք չունեցավ հեղինակություն, որը արձագանքեր հենց ժողովրդին։ Նրա կյանքը ցույց տվեց, որ հավատարմությունը կենտրոնին, երբ տարածքային պատմությունը հակադարձում է, չի կարող փրկել քաղաքական դիմագիծը։ Սուրեն Հարությունյանի կենսագրությունն ավելի խորը հասկանալու համար պետք է մենք նայենք նրա մտածողության ձևավորման ներքին բանաձևերին։ Խորհրդային համակարգում ծնված և դաստիարակված մարդը չունի այն անկախ քաղաքական գիտակցությունը, որը թույլ է տալիս վերլուծել կենտրոնի որոշումները։ Նրա մանկուկությունը անցել է ժամանակաշրջանում, երբ Ստալինի հրամանագրերը սահմանում էին ողջ տարածքների ապագան։ Երբ նա աճում էր 1940-ական և 1950-ական թվականներին, համակարգը փոխանցում էր մեկ պարզ ուղերձ. եթե ոչ հնազանդվես, դու կոչնչանաս։ Այս համակարգը չի թույլատրում տարբեր կարծիքներ, այլ միայն ընդունություն հասկանալու, թե որտեղից է գալիս հրահանգը և ինչպես այն կատարել։ Երևանի անասնաբուծական ինստիտուտը նա ավարտելուց հետո գիտակցել է, որ նրա կրթական փոխեցումն անմիջապես պետք է գործնականացվի աշխատանքային դաշտում։ Կուսակցական համակարգը տեսավ նրա մեջ հետաքրքրություն և նշանակեց նրան կրտսեր պաշտոններում կոմսոմոլում։ Այդտեղ Սուրենը սովորեց, որ կուսակցական մեթոդը չի պահանջում բարդ վերլուծություններ, այլ միայն հստակ հակադարձություն վերևից ստացված հրահանգներին։ Երբ Կենտկոմի հրահանգում էր կազմակերպել ինչ-որ միջոցառում, դու չէիր հարցնում, արդյոք այդ իմաստություն ունի։ Դու պարզապես կազմակերպում էիր։ Այս մտածողական հիմքը ամրապնդվեց նրա աշխատանքային տարիների ընթացքում։ 1967-ից մինչև 1970 թվականներին ՀԼԿՄ Կենտկոմի քարտուղար աշխատելու ժամանակ նա սովորեց կառավարել երիտասարդական համակարգը այնպես, որ ամեն քայլ լիներ նախատեսելի։
Կուսակցական ապարատը պահանջում էր, որ յուրաքանչյուր քայլ դիտարկվի նախապես հաստատված համատեքստում։ Սուրենի գործառույթները չէին տարբերվում մեկ մեքենայի մասնիկից, որը պարզապես պետք է շարժվի ճանապարհը, որը նրան ցույց են տվել։ Այնուհետև եկավ ՀԼԿՄ կենտկոմի առաջին քարտուղար դառնալու փուլը 1970-ից։ Այս պաշտոնը նրան տվեց ավելի մեծ հեղինակություն, բայց նաև ավելի ստույգ երևացրեց, որ նա պետք է երբեք չմեկուսանա կենտրոնի նախասահմանումներից։ Այնտեղ նա ղեկավարում էր այն ձևաչափը, որի մեջ երիտասարդական կազմակերպությունը հաստատապես մասնակցում էր կուսակցական ծրագրերին, առանց հարցականների։ Ազատ միտք կամ անկախ քննարկում չէին ընդունված, միայն հրահանգ և կատարում։ Մոսկվա անցնելը 1978 թվականին էր որոշիչ պահ նրա կարիերայի համար։ Նա հասավ ԽՄԿԿ կենտրոնական կոմիտեի ապարատ, որտեղ իրական քաղաքական որոշումների կենտրոնը գտնվում էր։ Նա չէր ներքին շրջանակի անդամ, բայց աշխատում էր այնտեղ, որտեղ մտածեցին ու ձևավորեցին այն հրահանգները, որոնք հետո փոխանցվում էին բոլոր խորհրդային հանրապետություններին։ Այս ներկայությունը Մոսկվայում նրան ցույց տվեց, որ համակարգը կարող է վերահսկել մանրամասնություններ, բայց միաժամանակ պետք է չնչին իրենց համակարգի ներսում տեղի ունեցող վերանայումների առիթով։ Այնտեղ նա տեսավ նաև, թե ինչպես են քաղաքականորեն կառուցվում հանրապետությունների ղեկավարները։ Կարեն Դեմիրճյանը, ով նույնպես եղել է Մոսկվայի հավանական դիտորդներից մեկը, կարողացել էր ամրացնել իր դիրքերը Հայաստանում հենց Մոսկվայի աջակցությամբ։ Դեմիրճյանը հավակնում էր հասկանալ, թե ինչպիսի արտահայտություն պետք է տար կենտրոնը, երբ խոսում է իր տարածքային հանրապետության մասին։ Նա գիտեր, թե ինչ ժամանակ պետք է իջնի, ինչ ժամանակ պետք է մնալ լուռ, եւ ինչ ժամանակ պետք է համարձակորեն պաշտպանել իր շրջանակների շահերը, առանց անմիջականորեն հակակշռելու կենտրոնի նախանշումները։ Սուրենը այս հմտությունները տեսավ, բայց երբեք չգնաց այդպես հարմարվել։ Նա չուներ Դեմիրճյանի հաշվարկված վարչական գլուխը։ Նրա ուղղությունը աճ ավելի հարթ էր, աստիճանաբար առաջ գնալով, մի վայրից մյուս, միշտ հավատարիմ մնալով ընդունված կանոններին։ Երբ 1986 թվականին նրան վերադարձրեցին Հայաստան, որպես մինիստրների խորհրդի նախագահի առաջին տեղակալ, նա արդեն գիտեր, որ նրա գործառույթը միշտ կլինի օժանդակ։ Նա չէր երազում լինել առաջին դեմքը, քանի որ չուներ այն հավակնությունները, որոնք պահանջված են ամբողջական ղեկավարության համար։ Սակայն պատմությունը նրան բերեց այնտեղ, որտեղ նա երբեք չէր ցանկանում լինել։ 1988 թվականին, երբ Դեմիրճյանը հեռացվեց, Մոսկվան ուներ սահմանափակ թեկնածուներ։ Նրանք ուզում էին մեկին, ով գիտի Մոսկվայի իմաստը, բայց միաժամանակ չունի այն հարաբերությունները, որոնք կարող են դառնալ սպառնալիք կենտրոնի համար։ Սուրենը իդեալական թեկնածու էր, օբյեկտիվ հավատարիմ, բայց միաժամանակ ոչ բավականին ուժեղ, որ կարողանար բացահայտ մերժել Մոսկվայի որոշումները։ Երբ նա ստացավ պաշտոնը, Սուրենը վախեցավ։ Նա հասկացավ, որ Հայաստանն այլևս չէր այն համակարգը, որը կարող էր հեշտությամբ կառավարվել ստանդարտ հրահանգներով։ Ղարաբաղյան շարժումը արդեն ձևավորված էր, ուժ, որը անխնամ էր հրահանգներին։ Հազարավոր մարդիկ ամեն օր հրապարակում էին պահանջելով միացում, արդարություն, ազգային ինքնորոշում։ Սուրենը չէր գիտեր, թե ինչպես վարվել այս նոր իրականության հետ։ Նրա ողջ կարիերան հիմնված էր հնազանդության վրա, ոչ թե ինքնուրույն որոշումների։ Նա փորձեց մի քանի ծրագիր։ Առաջինը՝ լռել եւ ուրիշներին թողնել խոսել։ Սակայն հենց այդ լռությունը մարդկանց արտահայտում էր, որ նա չի ունենում անկախ դիրք։ Երկրորդը՝ փորձել համաձայնեցնել Մոսկվայի պահանջները Երևանի ակնկալիքների հետ։ Սակայն երկուսը հակասում էին միմյանց։ Մոսկվան ուզում էր կայունություն, իսկ Երևանը ուզում էր փոփոխություն։ Երրորդը՝ փոքրիկ զիջումներ տալ ժողովրդին, որպեսզի նրանք զգան, որ նրանց խոսքը լսվում է։ Հենց մայիսի 28-ին դրոշի բարձրացումը էր այդպիսի զիջում, սակայն այդ զիջումը բավարար չէր։ Մարդիկ ուզում էին իրական տարածքային փոփոխություն, ոչ թե խորհրդանշական ժեստեր։ Սուրենի ներքին տագնապը մեծանում էր ամեն օր։ Նա գիտեր, որ Մոսկվան սպասում է, որ նա պաշտպանի համակարգը, բայց նա նաև գիտեր, որ Հայաստանը այլևս չի հավատում համակարգին։ Այս երկվությունը նրան տանջում էր։ Երբ հուլիսին տեղի ունեցավ Զվարթնոցի դեպքը, նա ապշահար էր։ Նա չէր կանխատեսել, որ խորհրդային բանակը կարող է անմիջական ուժ գործադրել հենց քաղաքացիների դեմ։ Ուսանողի մահվան լուրը տարածվեց Երևանում մի քանի ժամում։ Անվստահությունը կենտրոնի հանդեպ հասավ նոր բարձրության։ Սուրենը չկարողացավ իրան արդարացնել։ Նա ոչ մի պաշտոնական հայտարարություն տվեց, որ դատապարտեր զինվորական արյունահեղությունը։
Նա նաև ոչ մի զեկույց ուղարկեց Մոսկվա, որ պահանջեր հատուկ հետաքննություն։ Նա պարզապես լռեց։ Այս լռությունը դարձավ նրա ամենամեծ թերությունը հենց այն ժամանակաշրջանում, երբ ժողովուրդը ամենաշատը պետք էր ուժեղ ձայն։ Երբ դեկտեմբերի 7-ին Սպիտակի երկրաշարժը տեղի ունեցավ, ամբողջ երկիրը փրկարար աշխատանքների մեջ էր։ Սուրենը մասնակցեց, բայց իրավիճակի կառավարումը հիմնականում անցավ կենտրոնի և միջազգային օգնության ձեռքերը։ Երկրաշարժի աղետի ֆոնին Մոսկվան որոշեց նաև արձագանքել ազգային շարժմանը։ Դեկտեմբերի երկրորդ կեսում Գորբաչովը հրահանգ տվեց ձերբակալել Ղարաբաղի կոմիտեի հիմնական անդամներին։ Այդ հանցագործությունը Մոսկվան որոնում էր որպես կանխարգելիչ միջոց, զսպելու համար շարժումը, բայց արդյունքում այդ ձերբակալությունները միայն ամրապնդեցին շարժման հեղինակությունը։ Սուրենը ոչ մի դեր չխաղաց այդ ձերբակալությունների որոշման մեջ։ Մոսկվան անմիջականորեն հրամայեց, և նա միայն պարտավոր էր չհակադարձել։ Սակայն Հայաստանում նրան համարեցին համակիր։ Նա չէր պաշտպանել ներկայացուցիչներին, ովքեր ժողովուրդը համարում էր իրենց խոսնակներ։ Այս փաստը ծանր ստվեր գցեց նրա կերպարի վրա։ 1989 թվականը սկսվեց նոր ուժի ելույթներով։ Մայիսին Ղարաբաղի կոմիտեի անդամները ազատվեցին։ Նրանց վերադարձը դարձավ տոն Երևանի համար։ Նրանք դարձան խորհրդանիշ պայքարի, և Սուրենը հասկացավ, որ իր դերը արդեն երկրորդական է դարձել։ Նույն տարի ամառը տեղի ունեցող ընտրությունները ԽՍՀՄ ժողովրդական պատգամավորների համար բերեցին հաղթանակ, ազգային շարժման թեկնածուներին։ Կուսակցության պաշտոնական թեկնածուները մեծամասամբ կորցրեցին։ Սուրենի համար դա էր հարվածը։ Նա տեսավ, որ նրա համակարգը արդեն չի կարող վերահսկել քաղաքական ասպարեզը։ Հնարավորությունները նվազում էին։ Նա փորձեց գտնել ելքեր, քննարկելով Գերագույն խորհրդի հետ համագործակցության ձևաչափեր, բայց այդ քննարկումները ոչինչ չբերեցին։ Ազգային շարժումը իր ուղիով էր գնում, անհետաձգելի, հետազոտական և անդառնալի։ Նոյեմբերի վերջին նիստը Գերագույն խորհրդում դարձավ նրա իշխանության անկման համար ամենաակնհայտ պահը։ Պատգամավորները մերժեցին կենտրոնի փոխանցած նախագիծը։ Նրանք չընդունեցին ԽՍՀՄ սահմանադրության փոփոխությունները, քանի որ համարում էին դրանք հակասող Հայաստանի շահերին։ Սուրենը չկարողացավ հավաստել նրանց ընդունել այդ փաստաթղթերը։ Մոսկվան տեսավ նրա անկարողությունը, ությունը և հասկացավ, որ նա այլևս չի կարող լինել արդյունավետ ղեկավար։ 1990 թվականի մայիսի ընտրություններից հետո, ընտրից հետո ամեն ինչ հստակ դարձավ։ Հայոց համազգային շարժումը վերցրեց մեծամասնությունը Գերագույն խորհրդում։ Կուսակցական համակարգը կորցրեց իր կենտրոնական դիրքը։ Սուրենի պաշտոնը դարձավ ձևական։ Նա պարզապես արկա էր, բայց ոչ մի իրական որոշում չէր ընդունում։ Ապրիլի 5-ին նրան հեռացրեցին։ Այդ որոշումը արդեն սպասվող էր։ Սուրենը գիտեր, որ նա արդեն ոչինչ չկարող է փոխել։ Հեռանալուց հետո նրան առաջարկվեց աշխատել դիվանագիտական համակարգում։ Մոսկվան դեռ գնահատում էր նրա հավատարմությունը, և նա ստացավ պաշտոններ ԽՍՀՄ ներքին ծառայությունում։ 1990-ից սկսած նա գործում էր որպես դիվանագետ, առաջինը սովետական համակարգում, հետո Ռուսաստանի արտգործնախարարության համակարգում։ Այդ տարիներին նա աշխատեց հեռու քաղաքական դաշտից, զբաղված գործնականով և պաշտոնական հարաբերություններով։ Երբ 1999 թվականին Սուրենը վերադարձավ Հայաստանի հետ աշխատելուն, որպես Հայաստանի Հանրապետության դեսպան Բելարուսում, նա արդեն հին սերնդի մի մասնիկ էր։ Պատմությունը շարժվել էր առաջ։ Հայաստանը դարձել էր անկախ պետություն։ 1988-ից մինչև 1991 թվականների շարժումները կերտել էին նոր քաղաքական իրականություն։ Սուրենի դերը այդ շարժումների մեջ մնաց որպես վերանայելի պահ, երբ մի մարդ, ով պիտի առաջնորդեր ազգը դժվար ժամանակաշրջանում, ընտրեց հավատարմություն կենտրոնին, փոխանակ ազգային պահանջին։ Սուրենի տրագեդիան ոչ թե նրանում է, որ նա չուներ տաղանդ կամ գիտելիք։ Նրա տրագեդիան նրանում է, որ նա երբեք չկարողացավ հասկանալ, թե երբ պետք է մերժել համակարգը։ Նա սովորել էր հնազանդ լինել, և երբ պատմությունը պահանջեց անհնազանդություն, նա չունեցավ այն հիմքերը, որոնք կթույլատրեին նրան անել այդ քայլը։ Հենց այս անկարողությունը դարձավ նրա քաղաքական կործանման սկզբնաղբյուրը։ Երբ նա մահացավ 2019 թվականի մարտին, հայկական լրատվամիջոցներում չեղավ գերազանց զեկուցում։ Նրա անունը պարզապես հիշվեց որպես նախկին պաշտոնյայի, ով գործեց դժվար ժամանակաշրջանում, բայց երբեք չդարձավ խորհրդանիշ։ Նրա մահից հետո չեղան հավաքներ կամ հիշողության արարողություններ։ Միայն պաշտոնական հայտարարություններ և մի քանի կենսագրական համառոտագրեր։
Սուրենի իրական նշանակությունը պատմության մեջ ոչ թե նրա հաջողությունների մեջ է, այլ նրա ձախողումների մեջ։ 1988 թվականը Հայաստանի համար էր շրջադարձային։ Երբ Ղարաբաղյան շարժումը բռնկեց, նա բերեց ոչ միայն տարածքային պահանջ, այլև ազգային ինքնագիտակցության վերադարձ։ Հայերը տասնամյակներ ապրել էին խորհրդային համակարգի ներքո, որտեղ ազգային հարցերը չէին մենաթիվ լինում։ Հենց 1988-ին նրանք հասկացան, որ հնարավոր է բարձրաձայնել իրենց պահանջները։ Այդ տարում հրապարակներում հավաքվեցին 100 հազարավոր մարդիկ, պահանջելով միացում, արդարություն, ազատություն։ Սակայն համակարգը, որը պետք է ղեկավարեր նրանց, դեռևս մնում էր խորհրդային ապարատի ձեռքում։ Սուրենը պետք է լիներ այն կամուրջը, որը միավորեր կենտրոնը եւ ժողովուրդը, բայց նա չկարողացավ այդ դեր կատարել։ Նա չգիտեր, թե ինչպես խոսել հենց այն լեզվով, որն իրական էր ժողովրդի համար։ Նրա լեզուն մնաց կուսակցական ժարգոն, հրահանգներ, պլենումներ, հաստատությունների կոնֆերանսներ։ Հայաստանն այլևս այդ լեզվով չէր խոսում։ Նրանք խոսում էին զգացումների, տառապանքի, ակնկալիքների լեզվով։ Սուրենը երբեք չսովորեց այդ լեզուն։ Մի պահ նա փորձեց համակերպվել։ Երբ թույլատրեց դրոշը բարձրացնել, երբ չարգելեց հավաքները, երբ լռեց Զվարթնոցի դեպքի դեմ, նա միգուցե մտածում էր, որ այդ քայլերը կարող են շահել ժամանակ։ Բայց ժամանակը արդեն կորցված էր։ Համակարգը փլվում էր, եւ նրա կողմից փորձած փոքր քայլերը բավարար չէին կանխելու համար փլուզումը։ Նրա կյանքի ամենախորը ներքին հակասությունը եղավ հենց այն, որ նա երբեք չգնահատեց ազգային զգացումների ուժը։ Նա սովորել էր մտածել ինտերնացիոնալիստական կատեգորիաներում, ԽՍՀՄ-ի մեկ մասնիկ, խորհրդային քաղաքացի, կուսակցական անդամ։ Նրա համար հայկական հարցը երբեք չէր դառնում գերակա։ Սակայն 1988 թվականին հայերը համակարգի փոխարեն ասացին, որ նրանք առաջին հերթին հայեր են։ Այդ փոփոխությունը Սուրենը չկարողացավ ընդունել։ Երբ ձերբակալեցին Ղարաբաղի կոմիտեի անդամներին, Սուրենը չբողոքեց։ Նա չգիտեր, թե ինչպես կանգնել կենտրոնի որոշումների դեմ։ Սակայն ժողովուրդը նրա լռությունը հասկացավ որպես համակիր։ Այդ պահից նրա հեղինակությունը սկսեց անհետանալ։ Մարդիկ տեսան, որ Սուրենը չի պաշտպանում իրենց շահերը։ Նրանք հասկացան, որ նա միայն կենտրոնի հրահանգները կատարող պաշտոնյա է։ Այս ճանաչումը ամենաազդեցիկն էր։ Հայաստանում քաղաքականությունը այլևս չէր վերահսկվում կուսակցական բարդությունների կողմից։ Հասարակական միավորումները, Ղարաբաղի կոմիտեն, Հայոց համազգային շարժումը, ուսանողական գործադուլները, քաղաքացիական անհնազանդությունը։ Բոլորը ցույց էին տալիս, որ իրական իշխանությունը փողոցում էր, ոչ թե կուսակցական ապարատում։ Սուրենը չէր կարող հակադրվել այդ իրականությանը։ Նա միայն կարող էր նստել եւ դիտել, թե ինչպես նրա պաշտոնը անտեսվում է։ Երբ Մովսիսյանը փոխարինեց նրան 1990 թվականին, Սուրենը գիտեր, որ նրա քաղաքական կարիերան Հայաստանում ավարտվել է։ Նա չէր կարող երբևէ վերադառնալ որպես առաջնորդ։ Նրա անունը կմնար որպես պատմական հիշատակ, մարդ, ով գործեց ճգնաժամային ժամանակաշրջանում, բայց չկարողացավ արձագանքել ճգնաժամին։ Հետո նրա կյանքը անցավ դիվանագիտական ծառայության մեջ։ Այնտեղ նա աշխատեց որպես պրոֆեսիոնալ, կատարելով ձևական պարտականությունները։ Այդ աշխատանքը նրան թույլատրեց մնալ համակարգի մեջ, բայց հեռու քաղաքական ճնշումներից։ 1999-ից մինչև 2006 թվականներին նրա դերը որպես Հայաստանի Հանրապետության դեսպան Բելարուսում հանգրվանում էր պաշտոնական միջոցառումների եւ հանդիպումների մեջ։ Նա այլևս չէր այն մարդը, ով կարող էր ազդել հայկական քաղաքականության վրա։ Սուրեն Հարությունյանի պատմությունը վերլուծելիս մենք պետք է հարցնենք, արդյոք նա կարող էր այլ կերպ գործել։ Եթե նա ընտրեր կանգնել ժողովրդի կողքին 1988 թվականին, արդյոք Մոսկվան կփոխեր իր որոշումները։ Պատասխանը հավանաբար ոչ։ Մոսկվան արդեն որոշել էր, որ Ղարաբաղի հարցը չի կարող լուծվել միացմամբ։ Գորբաչովի համար խորհրդային միությունը դեռ պետք է պահպանվեր, եւ տարածքային փոփոխությունները կարող էին սկիզբ դնել հերթական փլուզումներին։ Այնպես որ Սուրենի անհատական ընտրությունը գուցե չէր փոխի պատմական արդյունքը։ Սակայն Սուրենի մեղավորությունն այն է, որ նա երբեք չխաղաց համարձակ դեր։ Նա երբեք չհայտարարեց Մոսկվային, թե Հայաստանի ժողովուրդը պահանջում է ճանաչում։ Նա երբեք չկանգնեց հրապարակում եւ չասաց, որ նա կողմ է ժողովրդային պահանջին։ Նա միշտ մնաց անորոշության մեջ, փորձելով հաշտեցնել անհաշտեցելին։ Այս նույնությունը նրան դարձրեց անարդյունավետ։ Հետագա տարիներին, երբ Հայաստանը վերլուծում էր 1988 թվականի դեպքերը, Սուրենի անունը հազվադեպ հիշվեց։
Պատմաբանները գրում էին Դեմիրճյանի մասին, որպես խորհրդային համակարգի վերջին ընտանի առաջնորդի։ Նրանք գրում էին Ղարաբաղի կոմիտեի մասին, որպես հերոսների, ովքեր համարձակվեցին մարտահրավեր նետել կենտրոնին։ Նրանք գրում էին Լևոն Տեր-Պետրոսյանի մասին, որպես առաջին անկախ նախագահի, բայց Սուրենի մասին գրություններ շատ չկային։ Նա մնաց մի անցումային կերպար, ով եղավ այնտեղ, բայց ոչինչ չփոխեց։ Նրա կյանքի իրական նշանակությունը ոչ թե նրա գործերում է, այլ նրա ձախողումներում։ Նա ցույց տվեց, թե ինչ պատահում է, երբ մի մարդ հավատարիմ մնում է համակարգին, անտեսելով իրականությունը։ Նա ցույց տվեց, թե ինչ է նշանակում կորցնել հեղինակությունը, երբ չես կարող արձագանքել ժողովրդի պահանջներին։ Նրա տրագեդիան ոչ անհատական էր, այլ համակարգային։ Մի ամբողջ սերունդ կուսակցականների, ովքեր սովորել էին հնազանդվել, բայց երբեք չսովորեցին հարցականի տակ դնել։ Երբ նայում ես Սուրեն Հարությունյանի կարիերային, ուղուն, հասկանում ես, որ նա եղել է մի մարդ, ով հավատացել է համակարգին, ավելի շատ, քան իր անձին։ Նրա սերունդը դաստիարակվել է այնպիսի մթնոլորտում, որտեղ անհատական ստեղծագործությունը կամ անկախ մտածողությունը չէին համարվում արժեք։ Հենց հակառակը, հաջողության բանալին համակարգին ընդունելն էր եւ նրա ներսում տեղ գտնելը։ Սուրենը գործեց հենց այս սկզբունքով ողջ իր կյանքում։ Նրա գործունեության առաջին տարիներին նա տեսավ, որ նրանք, ովքեր առավել հանդուրժելի էին կենտրոնի նախասահմանումներին, ամենաարագ առաջ էին գնում։ Նրանք, ովքեր կասկածել կամ վիճարկել էին պարտադրանքները, հաճախ կորցնում էին իրենց տեղերը։ Այս դասը Սուրենը սովորեց վաղ, եւ նա որոշեց երբեք չխախտել այն։ Նրա աշխատանքային պատմությունը լի է օրինակներով, երբ նա ստանում է հրահանգ եւ անմիջապես կատարում առանց որևէ երկբայության։ Այդպիսի հավատարիմությունը նրան բերեց Մոսկվա, բայց նույն հավատարիմությունը նրան թույլ չտվեց հավասարակշռված լինել Երևանում։ Երբ կենտրոնը որոշեց հեռացնել Դեմիրճյանին, նրանք փնտրում էին մարդու, ով անկախ է Դեմիրճյանի ազդեցությունից, բայց միաժամանակ հավատարիմ է Մոսկվայի գծին։ Սուրենը լավագույն թեկնածուն էր։ Նա շատ տարիներ աշխատել էր Մոսկվայի ապարատում, գիտեր Կենտկոմի ներքին գործառույթները եւ չուներ անկախ քաղաքական հենարան Հայաստանում։ Նրան կարող էին հսկել, եւ նա չէր կարող դառնալ սպառնալիք կենտրոնի համար։ Սակայն Մոսկվան չգնահատեց ճիշտ իրավիճակը Հայաստանում։ Գորբաչովի թիմը համարում էր, որ եթե հեռացնում են Դեմիրճյանին, ով կորցրել է վերահսկողությունը, եւ փոխարինում նրան մեկով, ով ավելի հավատարիմ է կենտրոնին, ապա Հայաստանը կստուգի կայունանա։ Նրանք չհասկացան, որ խնդիրը ոչ միայն Դեմիրճյանի անձնական անկարողությունն էր, խնդիրը ամբողջ համակարգի մեջ էր։ Հայերը այլևս չէին ընդունում խորհրդային իշխանությունը որպես լեգիտիմ։ Նրանք պահանջում էին ազգային իրավունքներ, եւ ոչ մի քաղաքական փոփոխություն կուսակցական ղեկավարության մեջ չէր կարող բավարարել այդ պահանջը։ Երբ Սուրենը ստանձնեց պաշտոնը, նա փորձեց մի քանի ռազմավարություն։ Առաջին շաբաթներին նա խուսափեց որևէ սուր հայտարարություններից։ Նա հանդիպում էր պաշտոնական պատվիրակությունների հետ, լսում էր զեկույցներ, պլանավորում հերթական նիստեր։ Սակայն հրապարակը չէր հանգչում։ Ամեն օր հազարավոր մարդիկ հավաքվում էին օպերայի կողքին, պահանջելով Ղարաբաղի միացում։ Սուրենը հասկացավ, որ նա չի կարող պարզապես անտեսել այդ իրավիճակը։ Այնտեղ նա ընտրեց նուրբ հավասարակշռություն։ Մի կողմից նա թույլ չտվեց, որ իշխանությունը ուժ գործադրի հավաքների դեմ։ Նա գիտեր, որ անմիջական ճնշումը կբերեր արյունահեղություն, եւ այդ արյունահեղությունը կդառնար վառելիք հենց շարժման համար։ Մյուս կողմից նա չկարողացավ բացահայտ աջակցություն տալ հրապարակներին։ Նա գիտեր, որ եթե անում է այդ, Մոսկվան կհեռացնի նրան անմիջապես։ Այնպես որ նա մնաց միջնակային դիրքում, ոչ հակակշռելով, ոչ էլ աջակցելով։ Այս դիրքը նրան թույլ տվեց մի քանի շաբաթ գոյատևել, բայց ոչ ավելին։ Հրապարակում մարդիկ պահանջում էին հստակ պատասխան. արդյոք հայկական իշխանությունը կողմ է Ղարաբաղին, թե ոչ։ Սուրենը չկարող էր տալ այդ պատասխանը։ Նա գիտեր, որ եթե ասում է այո, Մոսկվան կմերժի նրան։ Եթե ասում է ոչ, ժողովուրդը կմերժի նրան։ Այնպես որ նա լռեց։ Մայիսի 28-ի դրոշի բարձրացումը նրա փոքրիկ փորձն էր գտնել մի ելք։ Նա թույլատրեց հանրապետական դրոշը մի քանի ժամով հավաքի ժամանակ։ Նրա համար դա խորհրդանշական քայլ էր, ցույց տալու, որ նա լսում է ժողովրդին։ Բայց մարդիկ չէին գնահատել խորհրդանշություններ։ Նրանք ուզում էին իրական գործողություն։ Դրոշի բարձրացումը մի պահ հուզեց նրանց, բայց հետո նրանք հասկացան, որ դա միայն ժեստ էր, ոչ թե քաղաքական փոփոխություն։ Սուրենի ներքին ճնշումները մեծանում էին։ Նա ամեն օր հանդիպում էր կուսակցական պաշտոնյաների հետ, ովքեր նրան զեկուցում էին իրավիճակի մասին։ Նրանք ասում էին, որ կուսակցական կառույցները թուլանում են, որ ժողովուրդը այլևս չի լսում պաշտոնական հրահանգները։
Սուրենը փորձում էր գտնել լուծումներ, բայց նրա գործիքները սահմանափակ էին։ Նա չուներ բանակ իր տիրույթում, նա չուներ հրամանատարություն ոստիկանության վրա։ Բոլոր ուժային կառույցները վերահսկվում էին կենտրոնի կողմից։ Սուրենի դերը միայն քաղաքական էր՝ փորձել համակարգել, համոզել, խնդրել։ Սակայն համոզելու հնարավորությունը նվազում էր ամեն օր։ Հուլիսին Զվարթնոցի դեպքն ամեն ինչ փոխեց։ Երբ զինվորները փորձեցին վերահսկել օդանավակայանը եւ բախումներ առաջացան մարդկանց հետ, արյունահեղությունը սկսվեց։ Մի ուսանող մահացավ։ Այդ մահը դարձավ խորհրդանիշ համակարգի անկարողության։ Խորհրդային իշխանությունը, որը պետք է պաշտպաներ իր քաղաքացիներին, այժմ սպանում էր նրանց։ Սուրենը ստանալ է զեկույցը Զվարթնոցի դեպքի մասին։ Նրան ասում են, որ զինվորական ստորաբաժանումը գործել է կենտրոնի հրահանգներով։ Նա հասկանում է, որ իր անձնական պատասխանատվությունը սահմանափակ է։ Բայց նա նաև գիտի, որ որպես հանրապետության առաջնորդ նա պետք է արձագանքի։ Ժողովուրդը սպասում է նրանից բողոքի հայտարարություն, պահանջ, հատուկ հետաքննության համար, ողբերգության վերաբերյալ հստակ դիրքորոշում։ Սակայն Սուրենը լռում է։ Նա չի տալիս հայտարարություն։ Նա չի պահանջում հետաքննություն։ Նա պարզապես շարունակում է իր ձևական գործառույթները։ Այս լռությունը Հայաստանում մեկնաբանվում է որպես հանդուրժողականություն արյունահեղությանը։ Մարդիկ հասկանում են, որ Սուրենը չի պաշտպանելու նրանց։ Նրանք հասկանում են, որ նա միայն կենտրոնի աղքատիկ ձայնն է։ Այս ճանաչումը անդառնալի է։ Սուրենի հեղինակությունը, որը սկզբում արդեն թույլ էր, այժմ գրեթե անհետանում է։ Հրապարակների հավաքներում մարդիկ սկսում են բողոքել ոչ միայն Մոսկվայի դեմ, այլև Սուրենի դեմ։ Նրանք պահանջում են իրական առաջնորդություն, եւ Սուրենը չի կարող տրամադրել այդ առաջնորդությունը։ Դեկտեմբերի երկրաշարժը բերեց նոր աղետ։ Սպիտակում, Լենինականում եւ շրջակա բնակավայրերում տասնյակ հազարավոր մարդիկ մահացան։ Ամբողջ քաղաքներ փլվեցին։ Հայաստանը սուգի մեջ էր։ Սուրենը մասնակցեց փրկարարական աշխատանքներին, բայց նրա դերը սահմանափակ էր։ Միջազգային օգնությունը կազմակերպվում էր հիմնականում կենտրոնի եւ արտերկրի կազմակերպությունների կողմից։ Սուրենի գործառույթը դարձյալ ձևական էր։ Երկրաշարժից մի քանի օր հետո Գորբաչովը հասավ Հայաստան։ Նա այցելեց աղետի վայրեր, հանդիպեց տուժածներին։ Բայց նա նաև հանդիպեց Ղարաբաղի կոմիտեի անդամների հետ։ Այդ հանդիպումը լարված էր։ Գորբաչովը պահանջեց, որ շարժումը դադարեցնի հրապարակային ցույցերը եւ վստահի կենտրոնին։ Ղարաբաղի կոմիտեի անդամները մերժեցին։ Նրանք ասացին, որ ժողովուրդը չի դադարեցնի պահանջները, քանի դեռ Ղարաբաղի հարցը չի լուծված։ Գորբաչովը վերադարձավ Մոսկվա։ Մի քանի օր հետո նրա հրահանգով Ղարաբաղի կոմիտեի անդամներ ձերբակալվեցին։ Այդ ձերբակալությունը տեղի ունեցավ գիշերը։ Նրանց տարան Մոսկվա եւ բանտարկեցին։ Մոսկվան հույս ուներ, որ առանց առաջնորդների շարժումը կթուլանա։ Սակայն նրանք սխալվեցին։ Ձերբակալություն միայությունը միայն ամրապնդեց շարժումը։ Մարդիկ դիտեցին կոմիտեի անդամներին որպես նահատակներ, ովքեր տուժել են իրենց ազգի համար։ Սուրենը դարձյալ լռեց։ Նա չբողոքեց ձերբակալությունների դեմ։ Նա չպահանջեց դատական ընթացակարգ։ Նա պարզապես շարունակեց իր աշխատանքը։ Այս լռությունը վերջնականապես կործանեց նրա հեղինակությունը Հայաստանում։ Մարդիկ հասկացան, որ նա երբեք չի կանգնի իրենց կողքին։ 1989 թվականին իրավիճակը շարունակեց դժվարանալ Սուրենի համար։ Մայիսին Ղարաբաղի կոմիտեի անդամներ ազատվեցին բանտից։ Նրանց վերադարձը Երևան դարձավ հանրային տոն։ Հազարավոր մարդիկ հանդիպեցին նրանց օդանավակայանում։ Նրանք ուսերի վրա բարձրացրին առաջնորդներին եւ ուրախացան, որ իրենց հերոսները վերադարձել են։ Սուրենը չմասնակցեց այդ հանդիպմանը։ Նա գիտեր, որ նրա ներկայությունը կլիներ անհարմար։ Հենց այդ պահից Սուրենը դարձավ երկրորդական դեմք Հայաստանի քաղաքական դաշտում։ Իրական իշխանությունը անցավ Ղարաբաղի կոմիտեին եւ հայոց համազգային շարժմանը։ Նրանք կազմակերպում էին հավաքներ, ղեկավարում էին քաղաքացիական անհնազանդության քայլերը, համակարգում էին ազգային շարժումը։ Սուրենը միայն պաշտոնական կառույցները ղեկավարում էր, բայց այդ կառույցները արդեն չունեին իրական ազդեցություն։ Ամառը տեղի ունեցան ԽՍՀՄ ժողովրդական падգամավորների ընտրություններ։ Հայաստանում ընտրությունները դարձան մարտահրավեր կուսակցական համակարգի համար։ Ազգային շարժման թեկնածուները հաղթեցին շատ տեղերում։ Կուսակցության պաշտոնական թեկնածուները, ովքեր հույս ունեին հեշտ հաղթանակի, կորցրեցին։ Սուրենը տեսավ, որ ժողովրդային կարծիքը արդեն փոխվել է։ Մարդիկ այլևս չէին ընտրում նրանց, ովքեր ներկայացնում էին համակարգը։ Նրանք ընտրում էին նրանց, ովքեր խոսում էին ազգային ազգը, ովքեր խոսում էին ազգային պահանջներով։
Նոյեմբերին Գերագույն խորհրդի արտահերթ նիստը հրավիրվեց։ Կենտրոնը պահանջում էր, որ Հայաստանը վավերացնի ԽՍՀՄ սահմանադրության փոփոխությունները։ Սակայն падգամավորները մերժեցին։ Նրանք համարեցին, որ այդ փոփոխությունները հակասում են Հայաստանի շահերին։ Սուրենը փորձեց համոզել նրանց ընդունել փոփոխությունները, բայց падգամավորները չլսեցին նրան։ Նրանք հայտարարեցին, որ Հայաստանը չի վավերացնելու Մոսկվայի պարտադրանքները։ Այս որոշումը էր Սուրենի ամենամեծ պարտությունը։ Նա չկարողացավ ապահովել կենտրոնի պահանջը։ Մոսկվայում նրան դիտեցին որպես անկարող ղեկավար։ Հայաստանում նրան արդեն անտեսում էին։ Նա մնաց միջնակային վիճակում, առանց ազդեցության երկու կողմում։ 1990 թվականի սկզբին Սուրենը հասկացավ, որ նրա պաշտոնը սպառված է։ Նա տեսավ, որ քաղաքական դինամիկան անդառնալիորեն շարժվում է դեպի ազգային անկախություն։ Մոսկվան այլևս չէր կարող վերահսկել Հայաստանը։ Մայիսի ընտրություններից հետո, երբ հայոց համազգային շարժումը վերցրեց Գերագույն խորհրդում մեծամասնությունը, համակարգի վերջը հստակ դարձավ։ Ապրիլի 5-ին Մոսկվան որոշեց փոխել առաջնորդությունը։ Սուրեն Հարությունյանը հեռացվեց։ Նրա փոխարեն եկավ Վլադիմիր Մովսիսյանը։ Սակայն Մովսիսյանը նույնպես կարող էր միայն մի քանի ամիս պահպանել իր պաշտոնը։ Համակարգը արդեն փլվում էր, եւ ոչ մի կուսակցական առաջնորդ չկարող էր դադարեցնել այդ գործընթացը։ Սուրենի հեռանալը չբերեց ճնշված արձագանք Հայաստանում։ Մարդիկ չզարմացան։ Նրանք արդեն գիտեին, որ նա չի կարող լինել իրենց առաջնորդը։ Նրա պաշտոնը միայն ձևական էր եղել վերջին ամիսներին, եւ նրա հեռացումը միայն հավաստում էր այն, ինչ բոլորը գիտեին։ Պաշտոնից հեռանալուց հետո Սուրենը ստացավ նոր նշանակում դիվանագիտական ծառայության մեջ։ Նրան առաջարկվեց աշխատել Մարոկկոյում ԽՍՀՄ ներկայացուցիչ։ Այս պաշտոնը հեռու էր Հայաստանից, հեռու քաղաքական ճնշումներից։ Սուրենը ընդունեց այդ առաջարկը։ Նա հասկացավ, որ Հայաստանում նրա համար այլևս տեղ չկա։ Հաջորդ տարիներին նա շարունակեց աշխատել դիվանագիտական դաշտում։ Երբ Սովետական միությունը փլվեց 1991 թվականին, նա անցավ Ռուսաստանի արտգործնախարարության համակարգ։ Այնտեղ նա աշխատեց մինչև 1999 թվականը, տարբեր պաշտոններում։ Նրա աշխատանքը էր պրոֆեսիոնալ, բայց անանուն։ Նա չէր այն մարդը, ով երբևէ կարող էր ազդեցություն ունենալ քաղաքական որոշումների վրա։ 1999 թվականին նրան առաջարկվեց դառնալ Հայաստանի Հանրապետության դեսպան Բելարուսում։ Սուրենը ընդունեց այդ պաշտոնը։ Այս նշանակումը նրան թույլ տվեց վերադառնալ Հայաստանի համակարգ, բայց հեռու ներքին քաղաքական լարվածություններից։ Նրա աշխատանքը Մինսկում էր ձևական՝ հանդիպումներ, հանձնաժողովներ, միջոցառումներ։ Նա ապրում էր հանգիստ կյանքով, հեռու այն փոթորիկներից, որոնք նա տեսել էր 1988-ից մինչև 1990 թվականներին։ 2006 թվականին նա վերջացրեց իր դիվանագիտական կարիերան։ Նա պենսիա անցավ եւ տեղափոխվեց Մոսկվա։ Այնտեղ նա ապրեց իր վերջին տարիները, հեռու հանրային ուշադրությունից։ Նրա անունը հազվադեպ հիշվում էր Հայաստանում։ Երբ պատմաբանները գրում էին 1988 թվականի մասին, նրանք հիշատակում էին Սուրենին միայն որպես անցումային դեմք, ով եղավ պաշտոնում 2 տարի, բայց ոչինչ չկարողացավ փոխել։ Նրա մահը 2019 թվականին չբերեց լայն արձագանք։ Հայկական լրատվամիջոցները տեղեկացրին նրա մասին, բայց առանց խորը վերլուծության։ Մարդիկ, ովքեր հիշում էին նրան, արդեն տարեց էին։ Նոր սերունդը գրեթե չգիտեր նրա անունը։ Սուրենի հիշատակը մնաց որպես մի անցումային պահի մասնիկ։ Ժամանակաշրջան, երբ Հայաստանը շարժվում էր խորհրդային համակարգից դեպի անկախություն, եւ նա էր այն մարդը, ով չկարողացավ առաջնորդել այդ շարժումը։ Սուրեն Հարությունյանի պատմությունը սովորեցնում է մի քանի դաս։ Առաջին դասը հավատարմությունը։ Համակարգին չի կարող փրկել քաղաքական կարիերան, երբ համակարգը փլվում է։ Սուրենը միշտ հավատարիմ էր կենտրոնին։ Նա կատարեց ամեն հրահանգ, որ ստացավ Մոսկվայից։ Սակայն երբ խորհրդային միությունը սկսեց փլվել, այդ հավատարմությունը նրան չօգնեց։ Մոսկվան չէր կարող պաշտպանել նրան, քանի որ Մոսկվան ինքը կորցնում էր իր իշխանությունը։ Երկրորդ դասը ժողովրդային շարժումները չեն կարող կառավարվել պարզապես վարչական հրահանգներով։ Սուրենը փորձեց կառավարել Ղարաբաղյան շարժումը այնպես, ինչպես նա սովորել էր կառավարել կուսակցական կառույցները։ Սակայն ազգային շարժումները չեն ենթարկվում կուսակցական հրահանգներին։ Նրանք ունեն իրենց ներքին դինամիկա, եւ այդ դինամիկան չի կարող ճնշվել վարչական միջոցներով։
Երրորդ դասը։ Երբ պատմությունը պահանջում է համարձակություն, անորոշության մնալը նշանակում է պարտություն։ Սուրենը միշտ փորձեց մնալ անորոշության մեջ, ոչ հստակ կողմ Մոսկվային, ոչ հստակ կողմ Երևանին։ Նա մտածում էր, որ այդպես կարող է պահպանել իր պաշտոնը։ Սակայն այդ անորոշությունը նրան դարձրեց անարդյունավետ։ Մարդիկ ուզում էին հստակ առաջնորդություն, եւ Սուրենը չկարողացավ տրամադրել այդ առաջնորդությունը։ Չորրորդ դասը։ Համակարգային մտածողությունը չի թույլատրում ընկալել անկախ իրականությունը։ Սուրենը ծնվել եւ դաստիարակվել էր խորհրդային համակարգում։ Նա սովորել էր մտածել այդ համակարգի կատեգորիաներում։ Երբ իրականությունը փոխվեց, նա չկարողացավ հարմարվել։ Նա շարունակեց մտածել հինը կանոններով, մինչ արտաքին աշխարհը արդեն նոր կանոններով էր ապրում։ 5-րդ դասը։ Անձնական քաղաքական կարիերան չի կարող լինել ավելի կարևոր, քան ազգային պահանջները։ Սուրենը հիմնականում մտածում էր իր պաշտոնի մասին։ Նա ուզում էր պահպանել իր տեղը, եւ այդ ցանկությունը նրան խանգարեց իրական առաջնորդություն ցույց տալու։ Եթե նա համարձակվեր կանգնել Ղարաբաղյան շարժման կողքին, նա գուցե կկորցներ իր պաշտոնը, բայց կստանար ազգային հեղինակություն։ Սակայն նա ընտրեց պահպանել պաշտոնը, եւ այդ ընտրությունը նրան դարձրեց պատմական անանուն դեմք։ Սուրեն Հարությունյանի ճակատագիրը ոչ միայն անհատական է։ Նա խորհրդանշում է ամբողջ սերունդը խորհրդային պաշտոնյաների, ովքեր դաստիարակվել են համակարգի ներսում եւ երբեք չսովորել անկախ մտածել։ Երբ համակարգը փլվեց, նրանք չկարողացան գտնել իրենց տեղը նոր իրականության մեջ։ Նրանցից շատերը փորձեցին հարմարվել, բայց նրանց ներքին ծրագրավորումը չթույլատրեց իրական փոփոխություն։ Հայաստանում այս փոփոխությունը տեղի ունեցավ արագ։ 1988 թվականից 1991 թվականը երկիրը անցավ խորհրդային հանրապետությունից անկախ պետություն։ Այդ անցումը ուղեկցվեց ճգնաժամերով, երկրաշարժով, պատերազմով, տնտեսական փլուզմամբ։ Սակայն անկախությունը վերջնականապես հաստատվեց։ Այդ հաստատման մեջ Սուրեն Հարությունյանի դերը զրոյական էր։ Նա չօգնեց, բայց նաև չխանգարեց այդ գործընթացին։ Նա պարզապես առկա էր, եւ պատմությունը անցավ նրա կողքով։ Երբ այսօր դիտում ենք 1988-ից մինչև 1990 թվականների դեպքերը, Սուրենի անունը հազվադեպ է հիշվում։ Մարդիկ հիշում են Դեմիրճյանին որպես վերջին խորհրդային առաջնորդի։ Նրանք հիշում են, երբ խոսում ենք Սուրեն Հարությունյանի մասին։ Նրա կյանքը տեղի ունեցավ այն ժամանակաշրջանում, երբ Հայաստանը անցնում էր ամենախորը փոփոխություններից մեկը իր պատմության մեջ։ Սակայն նա մնաց ստվերում, առանց պատմական արձանագրության, առանց հերոսացման, առանց նույնիսկ պատշաճ քննադատության։ Նրա պատմությունը սկսեց հարցից. ինչպես ապրել խորհրդային համակարգում։ Այդ համակարգը պահանջում էր բացարձակ հնազանդություն։ Եթե դու ուզում էիր մնալ ներսում, դու պետք է ընդունեիր կանոնները։ Սուրենը ընդունեց կանոնները։ Նա սովորեց, որ հարցեր տալը վտանգավոր է, վիճելը անընդունելի է, եւ անկախ մտածելը պարզապես հակասում է համակարգի բնույթին։ Այս համակարգի մեջ հաջողությունը չափվում էր ոչ թե նորարարությամբ, այլ համապատասխանությամբ։ Սուրենի կարիերան կառուցվեց այդ սկզբունքի վրա։ Նա առաջ գնաց, քանի որ միշտ համապատասխանում էր։ Երբ կուսակցությունը նրանից պահանջում էր կազմակերպել միջոցառում, նա անում էր։ Երբ կենտրոնը հրահանգում էր հաստատել որոշակի որոշում, նա հաստատում էր։ Նա երբեք չկասկածեց, երբեք չվիճարկեց, երբեք չփորձեց առաջարկել այլընտրանք։ Այս վարքագիծը նրան տարավ մինչև Մոսկվա եւ վերադարձրեց Երևան, որպես կենտրոնի վստահելի մարդը։ Սակայն 1988 թվականը ամեն ինչ փոխեց։ Այդ տարում հայերը, ովքեր տասնամյակներ լռել էին, սկսեցին խոսել։ Նրանք պահանջեցին Ղարաբաղի միացում Հայաստանին։ Նրանք պահանջեցին արդարություն, ազատություն, ինքնորոշման իրավունք։ Այս պահանջները չէին հարմարվում համակարգի կանոնների հետ։ Համակարգը պահանջում էր լռություն, բայց ժողովուրդը հրաժարվեց լռել։ Համակարգը պահանջում էր հնազանդություն, բայց ժողովուրդը հրաժարվեց հնազանդվել։ Սուրենի պաշտոնը նրան դնում էր այս երկու ուժերի միջև։ Մի կողմից կենտրոնը, որը պահանջում էր կարգ եւ հսկողություն։ Մյուս կողմից ժողովուրդը, որը պահանջում էր փոփոխություն եւ ազատություն։ Սուրենը պետք է ընտրեր, բայց նա չկարողացավ ընտրել։ Նա փորձեց մնալ երկուսի միջև, հույս ունենալով, որ իրավիճակը հանգստանա։ Սակայն իրավիճակը չհանգստացավ, այն միայն սրվեց։ Դեմիրճյանի հեռացումը 1988 թվականի մայիսին նշանակում էր, որ Մոսկվան փորձում էր վերահսկել իրավիճակը նոր առաջնորդի միջոցով։ Սուրենի նշանակումը պետք է նշանակեր նոր սկիզբ, նոր մոտեցում։ Սակայն Սուրենը չուներ նոր մոտեցում,
Նա ուներ միայն հին մոտեցումը, հնազանդություն կենտրոնին, վարչական հրահանգներ, կուսակցական մեթոդներ։ Այդ մոտեցումը չէր աշխատում այլևս Հայաստանում։ Եթե նայենք Սուրենի ամենախորը մոտիվացիաներին, մենք տեսնում ենք մի մարդու, ով վախենում էր։ Նա վախենում էր կորցնել իր պաշտոնը։ Նա վախենում էր Մոսկվայի կողմից մերժվելուց։ Նա վախենում էր, որ եթե կանգնի ժողովրդի կողքին, կենտրոնը կպատժի նրան։ Այս վախը ամբողջությամբ արդարացված էր։ Խորհրդային համակարգը պատժում էր անհնազանդությունը, բայց այդ վախը նաև կանխեց Սուրենին դառնալ իրական առաջնորդ։ Իրական առաջնորդությունը պահանջում է համարձակություն, պահանջում է ռիսկ վերցնել, պահանջում է ընտրություն կատարել, թեկուզ այդ ընտրությունը անհարմար է։ Սուրենը երբեք չվերցրեց այդ ռիսկը։ Նա երբեք չարեց այդ ընդբեկ չարեց այդ ընտրությունը։ Նրա համար անվտանգությունը ավելի կարևոր էր, քան առաջնորդությունը։ Այս ընտրությունը նրան դարձրեց անարդյունավետ։ Բայց արդյոք Սուրենը միակ մեղավորն է իր ձախողման համար։ Եթե նայենք ավելի լայն համատեքստին, տեսնում ենք, որ նա եղավ համակարգային ծուղակի զոհ։ Խորհրդային համակարգը դաստիարակում էր մարդկանց այնպես, որ նրանք երբեք չկարողանային անկախ մտածել։ Այն պատրաստում էր նրանց միայն կատարել հրահանգները, ոչ թե ստեղծել իրենց սեփական տեսլականը։ Սուրենը եղավ այդ համակարգի արտադրանք։ Նա արեց այն, ինչ սովորել էր անել, հնազանդվել, համապատասխանել, շարժվել ուղով, որ նրան ցույց են տվել։ Երբ համակարգը փլվեց, Սուրենը չգիտեր ինչ անել։ Նրա ամբողջ կյանքը հիմնված էր այդ համակարգի կանոնների վրա։ Երբ կանոնները փոխվեցին, նա կորավ։ Նա փորձեց շարունակել գործել հին կանոններով, բայց հին կանոնները այն կանոնները այլևս չգործում էին։ Այս տագնապը, այս կորուստը, այս անկարողությունը հարմարվելու, սրանք եղան նրա վերջին տարիների լայթմոտիվները։ Եթե հարցնեինք Սուրենին, ինչու նա ընտրեց կենտրոնին հավատարիմ մնալ, նա հավանաբար պատասխաներ, որ նա հավատում էր Սովետական Միությանը։ Նա կասեր, որ նա համոզված էր, որ խորհրդային համակարգը լավագույնն է։ Նա կմեջբերեր կուսակցական դոկտրինաները, ինտերնացիոնալիզմի սկզբունքները, սոցիալիստական արժեքները։ Սակայն խորը ներսում նա գուցե գիտեր, որ դրանք միայն բառեր էին։ Իրական պատճառը նրա ընտրության համար էր վախը։ Վախ կորցնելուց այն, ինչ նա ուներ։ Այս վախը ընդհանուր է շատ մարդկանց համար։ Մեր բոլորս վախենում ենք փոփոխություններից։ Մենք բոլորս հակված ենք պահպանել այն, ինչ գիտենք, նույնիսկ եթե այն, ինչ գիտենք, այլևս չի աշխատում։ Սուրենը խորհրդանշում է այդ վախը։ Նա ցույց է տալիս, թե ինչ է պատահում, երբ վախը գերիշխում է համարձակության վրա։ Բայց նրա պատմության մեջ կա նաև ուրիշ հարց։ Արդյոք մենք չափազանց դաժան ենք եղել Սուրենի հանդեպ։ Արդյոք մենք պահանջում ենք նրանից ավելին, քան նա կարող էր տալ։ Նա չէր հերոս։ Նա պարզապես մի պաշտոնյա էր, ով գտավ իրեն դժվար իրավիճակում։ Նա փորձեց անել այն, ինչ համարում էր ճիշտ։ Եթե նրա համար ճիշտը նշանակում էր հավատարիմ մնալ կենտրոնին, արդյոք մենք պետք է նրան մեղադրենք այդ համար։ Այս հարցը բարդ է։ Մի կողմից մենք հասկանում ենք, որ Սուրենը եղավ իր ժամանակի մարդը։ Նա չկարող էր լինել այլ, քան այն, ինչ նա եղավ։ Մյուս կողմից պատմությունը պահանջում է առաջնորդություն ճգնաժամի ժամանակ։ Երբ մի ժողովուրդ պահանջում է փոփոխություն, իշխանության մեջ գտնվող մարդիկ պետք է արձագանքեն։ Սուրենը չարձագանքեց։ Նրա քեց, նրա լռությունը, նրա անորոշությունը, նրա անկարողությունը կանգնել հստակ դիրքորոշման վրա։ Սրանք դարձան նրա պատմական մեղքը։ Երբ նրա մահից հետո փորձում են գնահատել նրա կյանքը, հարցը դառնում է, ինչպես պետք է հիշենք նրան։ Որպես անարդյունավետ առաջնորդ, ով ձախողվեց ճգնաժամային ժամանակ։ Թե որպես համակարգային զոհ, ով չկարողացավ հարմարվել հանկարծակի փոփոխություններին։ Թե որպես պարզ պաշտոնյա, ով գտավ իրեն սխալ տեղում, սխալ ժամանակ։ Գուցե պատասխանը բոլոր երեքն են միասին։ Սուրենը եղավ անարդյունավետ առաջնորդ, քանի որ նա չկարողացավ առաջնորդել։ Նա եղավ համակարգային զոհ, քանի որ համակարգը չի պատրաստել նրան անկախ մտածելու։ Նա եղավ սխալ մարդ սխալ տեղում, քանի որ պատմությունը պահանջում էր համարձակություն, բայց նա միայն ուներ հնազանդություն։ Նրա կյանքի ամենաբարդ հարցը մնում է, արդյոք նա կարող էր այլ կերպ գործել։ Եթե նա կանգներ Ղարաբաղյան շարժման կողքին 1988 թվականին, արդյոք դա կփոխեր պատմությունը։ Հավանաբար ոչ։ Ղարաբաղի հարցը չէր լուծվելու միայն Սուրենի դիրքորոշման շնորհիվ։ Մոսկվան արդեն որոշել էր մերժել միացումը, եւ ոչ մի տեղական առաջնորդ չէր կարող փոխել այդ որոշումը։ Բայց եթե Սուրենը կանգներ շարժման կողքին, նա գուցե կկորցներ իր պաշտոնը, բայց կստանար ազգային հեղինակություն։
Նա կդառնար խորհրդանիշ, մարդ, ով համարձակվեց մերժել կենտրոնը ազգի համար։ Այդ խորհրդանշական կարգավիճակը գուցե արժեր ավելի շատ, քան 2 տարի պաշտոնում մնալը։ Սակայն Սուրենը չկարողացավ այդ տեսնել։ Նա չէր կարող պատկերացնել իրեն դուրս համակարգից։ Նրա ամբողջ ինքնությունը կապված էր իր պաշտոնի հետ։ Եթե նա կորցներ պաշտոնը, նա կորցներ ինքն իրեն։ Այս վախը, այս անկարողությունը պատկերացնել այլընտրանքային ինքնություն։ Սրանք եղան նրա ամենախորը սահմանափակումները։ Երբ նա վերջապես հեռացավ պաշտոնից 1990 թվականին, նա գտավ իրեն անիծված։ Նա չէր այլևս առաջնորդ, բայց նա նաև չէր դեռ դիվանագետ։ Նա էր միջնակային վիճակում, սպասելով նոր նշանակման։ Այդ սպասումը տևեց մի քանի շաբաթ, բայց այդ շաբաթները գուցե եղան նրա կյանքի ամենադժվարը։ Նա պետք է հասկանար, որ նրա քաղաքական կարիերան Հայաստանում ավարտվել է։ Դիվանագիտական ծառայությունը տվեց նրան փրկություն։ Այնտեղ նա կարող էր շարունակել աշխատել առանց քաղաքական ճնշումների։ Նա կարող էր կատարել իր պարտականությունները առանց անընդհատ հարցվելու, արդյոք նա կողմ է Մոսկվային, թե Երևանին։ Դիվանագիտական աշխատանքը էր տեխնիկական, պրոտոկոլային, անանուն։ Սուրենի համար դա լավագույն լուծումն էր։ Նա կարող էր ծառայել առանց անընդհատ հաշվի տալու իր ընտրությունների համար։ Սակայն նույնիսկ դիվանագիտական ծառայության մեջ Սուրենը մնաց ստվերում։ Նա չեղավ հայտնի դեսպան։ Նա չտվեց նշանակալից ներդրում։ Նա պարզապես աշխատեց իր պաշտոններում, օր-օրի, տարի-տարուց, մինչև պենսիա անցնելը։ Այս անանունությունը գուցե նրա համար հարմար էր։ Նա երբեք չուզեց լինել հանրության ուշադրության կենտրոնում։ Նա միայն ուզում էր ապահով տեղ համակարգի ներսում։ Երբ նա մահացավ 2019 թվականին, նրա մահվան լուրը չբերեց լայն արձագանք։ Մի քանի լրատվամիջոցներ հրապարակեցին կարճ զեկուցումներ։ Մի քանի պաշտոնյաներ արտահայտեցին ցավակցություն։ Բայց լայն հանրությանը նրա անունը գրեթե անծանոթ էր։ Նոր սերունդը չգիտեր, թե ով էր Սուրեն Հարությունյանը։ Նույնիսկ ավագ սերունդը հազվադեպ էր հիշում նրան։ Այս մոռացվածությունը խորհրդանշական է։ Սուրենի կյանքը անցավ առանց պատմական արձանագրության։ Նա չթողեց խորհրդանիշ, չստեղծեց ժառանգություն, չբերեց փոփոխություն։ Նա պարզապես գոյություն ունեցավ, անցկացրեց իր օրերը, կատարեց իր պարտականությունները եւ մեկնեց առանց հետք թողնելու։ Բայց գուցե հենց այդ մոռացվածությունը է նրա ամենախորը հիշատակը։ Սուրենի պատմությունը հիշեցնում է մեզ, որ պատմությունը չի մոռանում բոլորին հավասարաչափ։ Այն հիշում է հերոսներին, բողոքարկուներին, առաջնորդներին։ Այն մոռանում է նրանց, ովքեր պարզապես ներկա էին, բայց ոչինչ չարեցին։ Սուրենը պատկանում է երկրորդ կատեգորիային, սակայն նույնիսկ այդ մոռացվածության մեջ կա սովորություն։ Սուրենի կյանքը սովորեցնում է մեզ, որ անվտանգությունը եւ հնազանդությունը չեն կարող լինել քաղաքական առաջնորդության հիմքը։ Ճգնաժամային ժամանակներում ժողովուրդը պահանջում է համարձակություն, տեսլական, անկախ մտածողություն։ Եթե առաջնորդը չունի այդ հատկությունները, նա ձախողվում է, անկախ իր մնացած վաստակներից։ Սուրենի պատմությունը նաև հիշեցնում է մեզ համակարգերի վտանգի մասին։ Համակարգերը, որոնք պահանջում են բացարձակ հնազանդություն, ստեղծում են մարդիկ, ովքեր չեն կարող անկախ մտածել։ Երբ այդ համակարգերը փլվում են, այդ մարդիկ կորում են։ Նրանք չեն գիտեր ինչպես գործել նոր իրականության մեջ։ Սուրենի տրագեդիան էր հենց այդ կորուստը։ Եթե կարող էինք հարցնել Սուրենին, արդյոք նա ափսոսում է իր ընտրությունների համար, նա հավանաբար պատասխաներ հակասականորեն։ Մի կողմից նա գուցե ափսոսեր, որ չկարողացավ դառնալ իրական առաջնորդ։ Նա գուցե տեսներ, որ եթե համարձակվեր կանգնել ժողովրդի կողքին, նա կունենար ավելի խորը պատմական նշանակություն։ Մյուս կողմից նա գուցե արխարացներ իր ընտրությունները, ասելով, որ նա արեց այն, ինչ համարում էր ճիշտ այդ ժամանակ։ Այս հակասությունը բնորոշ է շատ մարդկանց համար, ովքեր գտնվում են պատմական շրջադարձերի մեջ։ Նրանք պետք է ընտրեն բարդ իրավիճակներում, եւ նրանց ընտրությունները ունենում են երկարատև հետևանքներ։ Սուրենը ընտրեց անվտանգությունը, եւ այդ ընտրությունը նրան դարձրեց պատմական անանուն դեմք։ Բայց գուցե այդ անանունությունը նույնպես արժեք ունի։ Սուրենի պատմությունը հիշեցնում է մեզ, որ ոչ բոլորը կարող են լինել հերոսներ։ Ոչ բոլորը ունեն այդ համարձակությունը, այդ տեսլականը, այդ անկախ մտածողությունը։ Շատերը պարզապես փորձում են գոյատևել, անցկացնել իրենց օրերը, պահպանել իրենց տեղը, խուսափել վտանգից։ Սուրենը խորհրդանշում է այդ մարդկանց։ Նրա պատմությունը ցույց է տալիս, թե ինչ է պատահում, երբ պատմությունը պահանջում է հերոսություն, բայց մարդը կարող է միայն գոյատևել։ Վերջում, Սուրեն Հարությունյանի կյանքը մնում է որպես մի անտեսված գլուխ
Հայաստանի պատմության մեջ։ Նա չեղավ հերոս, չեղավ դավաճան, չեղավ խորհրդանիշ։ Նա միայն եղավ մի մարդ, ով գտնվեց պատմական ճգնաժամի մեջ եւ չկարողացավ բարձրանալ այդ ճգնաժամի մարտահրավերներին։ Նրա ձախողումը եղավ անհատական, բայց նաեւ համակարգային։ Նա ձախողվեց, քանի որ նա եղավ խորհրդային համակարգի արտադրանք։ Համակարգ, որը սովորեցրեց հնազանդություն, բայց երբեք չսովորեցրեց անկախ մտածել։ Այսօր, երբ Հայաստանը շարունակում է զարգանալ որպես անկախ պետություն, Սուրենի պատմությունը մնում է որպես զգուշացում։ Այն հիշեցնում է մեզ, որ առաջնորդությունը պահանջում է համարձակություն, անկախություն եւ պատրաստակամություն ռիսկի անցնելու։ Առանց այդ հատկությունների, առաջնորդները կորցնում են իրենց ժողովրդի վստահությունը եւ դառնում պատմության անտեսված էջեր։ Սուրեն Հարությունյանը դարձավ հենց այդպիսի էջ, կարդացվող հազվադեպ, հիշվող դժվարությամբ, մոռացվող արագ։